Թոշակառուի թոշակը կը բաւարարի՞ Նոր տարուայ առեւտուր անել։ Ես ինքս թոշակառու եմ, հիվանդն ա թոշակը ստանում, բայց հնարավոր չի, ազի ջան, իհարկե։ Չենք կարող, իհարկե, չեմ կարող, առայժմ չգիտեմ։ Եթե ինչ-որ օգնություն լինի, ասենք հարազատից կամ ասենք մենք նպաստ ենք ստանում, նո դա մեր։ Դե ես ճիշտ թոշակ է ստանում, ինչու գիտեմ։ Թոշակառու մարդ կա 37,000 է ստանում։ Ինչ կարա անել, ինքն։ Դե օգնում են, օգնում են։ Դե մենք թոշակով մենակ գնում ենք Դուբայ երկուսով, թոշակ հավաքել ենք։ Բայց դա Հայաստանի թոշակը չի։ Այսօր ասում ա, այս տունը գինա, համաձայնվում եմ։ Մեկ էլ մեզ ասում ա, դու սարի գնա, ես ես ուրիշի կտամ։ Բա ոնց ապրի թոշակառուն։ Դե ով չգիտի, որ չի կարա։ Ոնց կարա։ Մարդիկ գալիս են 3 օր, 4 օր հանգստանում, 500,000 դրամ մինակ 3-4 օրվա համար են ծախսում։ Մենք այդ նման մարդկանց հետ չենք։ Մենք հասարակ բանվոր մարդիկ ենք, թոշակառու մարդիկ։ Ոչ, անհնար է։ Չեմ ասի։ Այդ որովհետև բոլորը գիտեն, դու էլ գիտես, ինչի ես հարցնում։ Քիչ է, չի բավարարում։ Կոմունալները չի բավարարում։ Ոնց կբավարարի։ Դե բոլորովին է չի հերիքում, բոլորովին։ Իհարկե ոչ։ Գումարը չի բավականացնում։ Սեղանը կարենանք կարգավորենք, որ մարդիկ եթե այցելեն, տենան, որ բան կա սեղանին։ Ասենք ես թոշակառու եմ։ Ոնց ես նշում Նոր տարի, դուք ոնց եք պատկերացնում, այսօրվա գները ամեն ինչին տեղյակ եք, ոնց եք պատկերացնում, ոնց կարա նշի։ Հա, ասենք մի կտոր հաց կարում ա ուտի, մենակ այդ օրվա համա, ամեն օրվա էլ չի երիքի, ուր մնաց որ Նոր տարի անի։ Եթե մարդ երեխեք ունի, գոնե ապահովված ա, ուրիշ բան, միայնակ թոշակառուն սենց թենես դատապարտված ա տառապանքի։ Ոչ թե նորմալ չես կարող ապրես, յոլա ես գնում։ Դժվար է։ Ոչ մի բան չի բավարարում։ Եթե մարդը ստանում է 37,000 դրամ թոշակ, ինքը ի վիճակի չի, որ խանութից առնի քարտով, որ այդ բոնուսը գա, ասենք, իր 37,000-ի վրա, նա ոնց պիտի Նոր տարի անի։ Դուք պատկերացնում եք ձեզ 37,000 դրամով Նոր տարի նշեք։ Չէ, դե մենակ թոշակով չի լինի։ Բարդ է էլի մենակ թոշակով։ Թոշակառուն շատ դժվար է։ Էդի լուսի տա, թե էս կողմ տա, էն կողմ տա, շատ դժվար է։ Մենակ թոշակը չի։ Հետը ինչ որ մի բան էլ անում են, բավարարում է։ Բայց կա մարդ, որ ասենք ֆիզիկապես ի վիճակի չի մի բան, կամ արես չունի, կամ ձեռին ոչ մի գործ չկա, նրա համար դժվար կլինի։ Էս տարիքում աշխատում եմ, 72 տարեկան եմ։ Գործից գալիս եմ, լավ վատ ինչ կա մեր տանը, ուտում եմ, 7-ին պառկում եմ, որ բանը պարավոյը չվառեմ։ Պարավոյը վառեմ, լույսի փող տամ, ուտեմ ու Նոր տարի անեմ, խի անեմ։ Բայց փառքը շատ, ես չեմ դժգոհում։ Տոնմես էլ ա փթաթած, բլինչկս էլ արած, անում ենք։ Բայց ալնից բալնին, բալնից ալնին, սե պտտելով, պտտելով ապրում ենք։ Դե թոշակառուները հիմնականում երեխաների հոգում են։ Ես այդպես գիտեմ։ Ինչ ասիք, էդ մեկը նորից ասեք, էլի թող սաղ լսեն Հայաստանով մեկ։ Թոշակով ոնց կարաս ապրես։ Հնարավոր բան չի, ամենապակասը 100,000 դրամ էլ ա պետք ա, որ դու կարենաս ապրես թոշակով։